Ես նախ ուզում եմ հարկ տալ Աստծուն, որ այս րոպեներն ու ժամերը ընծայվել են մեզ միասին հանդիպելու, խոսելու, սրտից սիրտ, աչքից աչք, և միևնույն ժամանակ նաև միասին ներշնչվելու այս մեր ընդհանուր շարժման և պայքարի բողից ներս։ Ուզում եմ շնորհակալություն այդեն պարոն Սարգսյանին, իմ շատ սիրելի Արտուրին, այդ պարոն Սարգսյանը ուղղակի ձերի համար ասեցին։ Շատ սիրելի Արտուրին, իրեն, որ ոչ թե այսօրվա կազմակերպելու կամ հրավիրելու կամ որևէ արդյոք, կամ ոչ էլ այս երկու ամիսների միասին լինելու էր ճանապարհ անցնելու համար, առաջին հերթին, որ ինձ և ինձ նման շատերին մեր հայրենիքի էս հատվածը, էս թանկ հատվածը, Սիսիանը սիրել է տվել ուղղակիորեն։ Հիմա շատ դժվար է պատկերացնել, որ երկու Սիսիանից կամ էս շրջանից բացակայում են մեր կյանքը ինչ-որ լցվելու։ Իր համար մարդիկ են ամենաառաջինը, անունով, ազգանունով, ընտանիքով, կենսագրությամբ, յուրաքանչյուր մարդ։ Էլ չեմ ասում, որ ամեն մեկի հետ խոսելու ձեզ չգիտեմ հեռավորություններն ինչ են, որքան մտերիմ են, որքան մտերիմ չեն, բոլորը իր համար կամ աղբերել են բարերով մասն կամ քույրեն։ Եվ էլ սերն է փոխանցել մեզ։ Ամենակարևոր բանն է արել, ոչ իր անձնական զգացումներով, ոչ սրան-նրան անուն դնելով, այլ հակառակը անընդհատ բարձրացնելով, թե մարդկանց, թե մեր հայրենիքի էս չքնաղ եզերքը, որի համար ուզում եմ անչափ շնորհակալություն արտասանել։ Ասել եմ, ով կիմանա, ինչ կիմանա Սիսիանի մասին, ինչպես կիմանա, ինձ համար կարևոր է մեր հայրենիքի յուրաքանչյուր կտորը, հատվածը, քարը, թուպը, ամեն ինչը ներշնչում են, ով ինչպես կիմանա, բայց այս պարագային այդ սերը, որ դու փոխանցել ես, այդ սիրո ճանապարհով ենք մենք ճանաչում մեր հայրենիքի այս չքնաղ հեքիաթային հատվածը։ Աստված զորացնի ձեզ, ձեր ընտանիքով, նահապետական ընտանիքով հանդերձ, սիրելի պարոն Սարգսյան, սիրելի Արտուր։ Ես նաև ուզում եմ ասել, որ իմ առաջին ծանոթությունը բոլոր առուններով շատ մեծ պատվով եմ ասում, եղել է Արցախյան ազատամարտի առաջին օրերից, եղել է Սիսական գնդի անունով, շատ ուշ հետագայում ես ծանոթացել եմ մեր շատ սիրելի պարոն Մինասյանին, շատ ավելի ուշ, կարելի ասել մի 6-7 տարվա պատմություն է ընդհանրապես։ Բայց այն հերոսական ճանապարհը, որ մեր հայրենը անցել են այստեղ, նաև այստեղից, դա մշտապես եղել է մեր երիտասարդական ներշնչումի առիթը։ Եվ ավելի ուշ, երբ ծանոթացել եմ պարոն Մինասյանին, ու դուք ճանաչում եք որպես կամ մեր ժողովուրդն է ճանաչում, որպես Աշոտ Երկաթ, դա վստահաբար ասում եմ ձեզ, այն մեծ պատիվն է տվել, որ մենք մեր շարքերում, մեր կյանքում ունենք իր նման և իր ընկերների նման, որոնցից մեծ մասը կամ մի մասը իր կյանքը ընծայել է մեր հայրենիքին, և մի մասն էլ այստեղ են ամենօրյա ապրումով, մինչև այսօր էլ ճշմարտության և հայրենիքի ազատագրության համար չեն բախվում ոչ կալանքից, ոչ անարգումից, ոչ հալածանքից, ոչ հրից և ոչ հրսրից, որի համար վերստին մեր գնահատանք ու շնորհակալություն։ Ինչեր խոսքերս միասին փոխանցել է կամ ձեզ փոխանցել է սիրելի ժողովուրդ։ Ես չեմ կարող անցնել ուղղակի առանց հիշատակելու մեր բոլոր նահատակներին և իրենց ծնողներին և ազգականներին։ Այստեղ նստած յուրաքանչյուր մարդ վստահաբար իր ընտանիքից կամ կողքի ընտանիքից, եթե ոչ անմիջապես իր տան միջից, ապա վստահաբար դրածի մի փողոցենքում, մի գյուղի, մի քաղաքի,
Բոլորը շրջապատված ենք մեր հերոսներով։ Եվ մեր հերոսներով շրջապատված լինելով, նաև լցված են նրանց կյանքով։ Ովքեր զգում են դա, իրենց համար ճանապարհը շատ պարզ է եւ ուղիղ։ Ովքեր չեն զգում, նրանք մնալու են իրենց ողջ կյանքը մոլորության մեջ։ Եվ մեր ներկայությամբ մեր հերոսների ծնողները, հարազատները, ինչպես միշտ ասում են, հայրենիքի հայրերը եւ հայրենիքի մայրերը։ Եվ մենք ծնկով պետք է ամեն օր շնորհակալություն հայտնենք իրենց, խոնարհում հայտնենք մեր տղաներին եւ ուխ կնքենք, որ այս ամոթի խայտառակության եւ անպատվության ժամանակները մեր պատասխանատվության, մեր իսկ որով, այս երեխաների առջե պատասխանատու լինելով, պետք է ջնջվի ուղղակի, պետք է մաքրվի մեր կյանքից։ Եվ այդ ընծայումը առաջ ներքը պետք է լինի մեր տղաներին, իրենց հայրենիք եւ երազ վերադարձնելու մղումով ու ծրտումով ու ցանկությամբ։ Մեր հոնարույցը, սիրելի ծնողներ, սիրելի հայրեր, հայրենիքի եւ մայրեր, եւ ինչպես միշտ ասել եմ, օրհնենք մեզ, ինչպես ձեր որդիներին, որպեսզի մենք այս ճանապարհի մեջ չսխալվենք, շատ օրհնենք։ Ինչ է շարժումը, ժողովուրդ ջան, վստահ որ ամեն մեկը յուրաքանչյուրը ձեր պատկերացումներով, մասնակցությամբ, առատ մասնակցությամբ կարող եք ամեն մեկը մի նկարագիր ու բնութագիր տալ։ Բայց այս շարժումը, ինչպես ասել եմ, ինչպես ծագելը, նախ ծագելը արդեն մեր Արթուրը նշեց, ծագելը որպես իրավական երևույթ, որը շարունակված նաև բարոյականությամբ, իրավական այնպիսով, որ տավուշ աշխարհում էլ այսպես կոչված սահմանազատման եւ սահմանագծման այդ ամբողջությամբ ապօրինի գործընթացով, ամբողջությամբ հակասահմանադրական միջազգային բոլոր տեսակի չափանիշների խախտումը, երաշխավորները միջնորդների բացակայության տեղ ունեցող, պարզապես թշնամու հրահանգով տեղ ունեցող հայրենիք հանձնելու ես ողջ գործընթացը, մեզ չեր կարող ուղղակի անտարբեր թողնել։ Անկարելի էր, որ ես կարողանայի իջևանում գլուխս նրանց հետո, դրանից առաջ էլ մի բան չէ, որովհետև մենք բոլորս միասին կանգնել ենք, սառած աչքերով նայել ենք, թե ինչպես են մեր արձակը հանձնում, թե ինչպես են մեր գերեզմանները քանդվում, թե ինչպես են մեր սրբարանները պղծվում, նայել ենք ժողովուրդ, այդ մեղքը գործել ենք, այդ հանցանքը գործել ենք, գործել ենք ինքներս մեր հանդեպ, գործել ենք ինքներս մեր գալիքի հանդեպ, գործել ենք ինքներս մեր ժառանգության հանդեպ։ Եվ ինչպես ասացի, ես չէի կարող հանգիստ գլուխս դնել բարձին, ձևացնել, թե ոչ բան չի պատահել, եւ ընդամենը 10 կիլոմետր հեռավորության վրա տեղի էր ունենում այն սարսափելին, եւ տեղի ունեցել եւ ունենում այն սարսափելին, որը ևս մեկ անգամ գալիս է մեր պատվին ու արժանապատվության այդ դագաղ կոչվածին վերջին մեխը արվածում։ Եվ դեռ սա 2020-ի նոյեմբերին եմ ասել, երբ այդ ամոթի և խայտառակության փաստաթուղթը ստորագրեց, այն ժամանակ եմ ասել մեր քահանային, երբ վերադառնում են Արցախից շփոթված, գլուխներս չգիտեմ ինչ վիճակում, այդուհանդերձ երբ վերադառնում ենք, ասացի, մենք դեռ տակիկ չենք հասնում մինչև լինելու, ապագան շատ ավելի պատմա լինելու, քան այսօրվա վիճակը։ Եվ այն ժամանակ եմ ասել, քանի փաստաթղթի մեջ կար հպանցիկ, առաջին թղթի մեջ կար անկլավներ եւ այլն այսպես կոչված, այն ժամանակ եմ ասել, որ բացարձակ անհրաժեշտություն չկա, կարիքն էլ չի զգացվում, որ Տավուշյան հատվածից ինչ-որ կտորներ տրվեն, նույնիսկ այնքան ասեմ չարակտորեն ասեմ, որ ասեմ եմ, եթե նույնիսկ Սյունիքից լինեն, նույնիսկ Վարդենիսից լինեն, դրանք են պատերազմի անմիջական ուղղակի հետևանքով ծակած հարցերը կարող են լինել, որոնք ուղղակիորեն քննարկման կամ բանակության առարկա կարող են դառնալ, որովհետև պատերազմը Արցախով եկել, ասել է ուղղակի, ասել է Սյունիք, ուղղակի ասել է Վարդենիս, ուղղակի ասել է Վայոցձոր, բայց Տավուշ չի ասել որպես այդպիսի։ Մենք գիտենք ինչ տեղ ունեցավ այստեղ, չէ՞, մենք գիտենք զորքերը պիտի կարգեին ինչ-որ գծի վրա, որտեղ որ իրենք էին,
այս տեղիչունը նորից այդ հանցնում ու տեղ ունեցավ, շուրնուխը այսօր այնտեղ ու տեղ, դրա մեծագույն վկայությունը։ Եվ Տավուշի մասին ասել եմ, ոչ թե որ Տավուշը առանձին մի բան է, ոչ, մեր ամբողջական հայրենիքի հատվածն է ուղղակի։ Եվ ասում եմ, եթե Տավուշը որևէ բան պատահի, դա նշանակում է, սա վերջին մեխն է լինելու մեր պատվի և արժանապատվության դագաղի վրա։ Վերջին մեխն է, սա ստորացման մասին է, նպաստացնելու մասին է, անընդհատ մեզ գետին քարշ տալու մասին է լինելու։ Ուրիշ պատճառ չկա, չի էլ կարող լինել ուրիշ պատճառ։ 90-ականների խնդիրը չի կարող գալ դառնալ առաջնային, եթե եղել է խնդիր մեր ազատագրացով։ Չի կարող գալ դառնալ առաջնային, եթե ընդամենը 2 տարի առաջ այստեղ պրոբլեմ է եղել։ Ընդամենը 2 տարի առաջ արմը դրտակը, անցյալ օրը մեր տղաների մարմինները, 2 մարմին են վերադարձել, եթե շատերն են անորոշության մեջ, անհայտության մեջ են մնում։ Այդ տակ վիճակը թողած, ինչու է Տավուշի խնդիրները զուգընթացել։ Սա ի՞նչ է նշանակում, ենթադրությունը ի՞նչն է։ Ենթադրությունը մեզ նվաստացնելն է, ստորացնելն է, պատվի են վերջին նշույլներից նույնիսկ անգամ, որոնք կարող էին այս կամ այն ձևով գոյություն ունենալ, այս կամ այն ձևով կարող էին փայփայել, գուրգուրել ինչ-որ ձևով, խնամել ապագայի համար, գալիքի համար, ասելով ոգի կանգնելուց հետո կարողանան ինչ-որ ձևով մեր կյանքը ոչ միայն շարունակել, այլ վերականգնել, դա նշանակում է փշրանքն է մեր ձեռքից խլել։ Եվ տեսեք ինչ է տեղի ունենում այդ սահմանը հանձնման, հայրենի հանձնման ավելի ճիշտ։ Գործընթացը ուղղակի ուզում են տարածել ամբողջ, ուզում են որնը, ընթացքի մեջ է, տարածել ողջ Հայաստանով հյուսիսից հարավ։ Եվ երբ մարդիկ ընդվզում են, ասելով, որ սա անընդունելի է մեզ համար, մարդիկ ինչ են ստանում դրա դիմաց, ստանում են հայրենիքը, հալածանք, պախարակում, ամենավերջին խոսքեր, ինչ ուզեք ստանում են, կալանք, ծեզ, ռում, ջահ, արյուն, սա են ստանում։ Եվ սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ մեր երկրում կառավարական աստիճանով այսօրվա այսպես կոչված կառավարիչները կամ կառավարիչը բարոյականությամբ ոչ մի արգելք չունեն, զրկված են, ինքնազրկված են կամ զրկված են։ Եվ այդ երկրորդ շերտը սա։ Եվ դա պայմանավորված է միայն փող աշխատելով, պաշտոն ունենալով, թե ինչ կլինի պետությունը, ինչ կլինի մարդկանց ճակատագիրը, ինչպիսի կլինի դա, ազգերը ինչպես կնայեն մեզ, դրանք ոչ մի նշանակություն ու արժեք չունեն։ Եվ դա երևում է նաև կեցվածքից, մարդու կեցվածքից, խղճու կեցվածքից մարդու։ Սա շատ պարզ է մեր աչքերի առջև։ Եվ ինչպես ասած, մեկը իրավական, օրինական հիմքն է, և մյուսը բարոյական, հոգևոր հիմքն է։ Ստի մասին է էլ այս ամբողջ գործընթացը, և դրանից առաջը մեր ամբողջ այս վերջին 6 տարվա պատմությունը, որ մղձավան ժողովակի, ստի մասին է ժողովը, սուտ, անընդհատ սուտ, անընդհատ սուտ, առավոտը սուտ, գիշերը սուտ, կեսօրի սուտ, մյուս օրը մյուս ստերի մասին ուրիշ սուտ, ակնառու ամենամեծ սուտը, ձեռքս կկտրեմ մարդն ասում են, ձեռքս կկտրեմ, չեմ անի դա, չկա ձեռքը կտրած չի, բայց խնդիրը լուծվածը գոնե իրենց մտքում, այդ ձեռքը չի կտրվել, այլ հունիսի 12-ի մեր Եսայի ձեռքն է կտրվել ինքը։ Սա պարզ ակնառու մեր աչքի առջև, երբ ես խոսում եմ, երբեմն ամաչում եմ դրա մասին խոսել, այս խնդիրների ստի մասին խոսել ամաչում եմ, իսկապես ամաչում եմ, ժողովուրդ, հավատացեք, բայց ինձ թվում է երբեմն հնարում եմ, բայց ոչ, ոչ մի բան հնարված չի, և մենք այլ իրականության մեջ ենք ապրում։ Ամենամեծ ցավալի խնդիրը դա է, որ դու ուզում ես, որ հնարած լինես դրան, բայց չես կարող հնարել, որովհետև այլ իրականության մեջ ես դու ապրում։ Եվ սուտը դառնում է մշակույթ ամեն տեղ, ամենուր, մեր տունը մտնում, մեր կյանքը մտնում, մեր փողոցը գալիս, մեր գործի վայրը մտնում, ամեն տեղ է սուտը տարածվում։ Եվ մեր ազգը դառնում է ստախոս ուղղակի,
ուզելով կամ չուզելով, պարտադրված կամ համոզունքով, նշանակություն չունի, բայց մշակույթ է դառնում։ Եվ սրանից նաև ազատագրվելու մասին։ Սա ստեղծողի կամ տարածողից ազատագրվելու նաև մասին։ Իսկ ստի հայրը ով է։ Ստի հայրը Սատանան է։ Հիմա մեր աչքի առջևը ինչ որ կենդանի կերպար չի, արժեքային իմաստով է։ Եվ նաև այո, հենց դեպքով։ Ես չեմ զլանում ասեմ դա, հենց դեպքով։ Եթե նկարագրելու լինեիք, այդ դեպքը կնկարագրեմ։ Այդ պատկերը։ Եվ ինչով եմ ասա ասում նաև, երբ ընդամենը երկու օրվա տարբերությամբ ազատ գյուղում 15 երիտասարդը նահատակվել, այնվել, մոխրացել, որից երկուսը տավուշեցիները Իջևանից և Դիլիջանից, այդ ձեռքերով ուղարկավորված։ Երբ մարդը երկու օր առաջ այդ դեպքը տեղի ունեցած, մարմինները դեռ տուն չբերած, ամեն մարդ գիտի, բայց Իջևանում խրախճանք է տեղի ունենում իր գլխավորությամբ, սա ինչի գործը, սա բարիքի գործը, սա չարուքի գործը, այդ մոխիրների և արյա վրա խրախճանք ունենալու անհագուն ցանկությամբ։ Երկրորդը, ամեն ինչի մեջ մենք ենք մեղավոր, դուք եք մեղավոր, դուք, բոլորս, բոլորը, ամեն ինչի մեջ, նույնիսկ է սահմանազատում կոչվածի մեջ ենք մեղավոր, դուք չեք ուզում սահմանազատում, չեք ուզում, ուրեմն պատերազմ եք ուզում, չէ, մենք պատերազմ չենք ուզում, մենք հաղթանակած խաղաղություն ենք ուզում, պատվով խաղաղություն ենք ուզում, արժանապատիվ ազգ լինել, ապրել ենք ուզում, մենք ուզում ենք վերականգնել մեր տունը, ապակինել մեր վերքերը։ Եվ այդ ճանապարհով ասել են խաղաղության, որը բոլորի ձգտումն է։ Ոսկեպանումը տեղի ունեցել։ Մարդը գալիս ժողովրդին, իր սեփական ժողովրդին, իր սեփական, իրեն քվեական ժողովրդին։ Ես սա դիտմամբ շեշտում եմ, որպեսզի այն ամբողջ իրականությունը, որը մենք քաղաքական ենք համարում, չգիտեմ ինչ ենք համարում, լրիվ ամբողջության խորքով պատկերացնելի լինի ժողովուրդը։ Իր սեփական ժողովրդին ասում եմ մարդը, չարիքը, որ դու պետք է համաձայնվեք սրա հետ։ Եթե չեք համաձայնվելու, ուրեմն 7-ից 10 օրվա ընթացքում պատերազմում, ես չեմ կարող երաշխավորել։ Երբ եկավա, չի կարող երաշխավորել, որ պատերազմ չլինի, բա ինչն ես կարող երաշխավորել, որ պատերազմ լինի, այն ինչ որ տեղի ունեցավ 2020 թվականին, դա ես կարողանում երաշխավորել։ Եվ սա ընկալումն է մեր, իրականությունն է մեր, որի մեջ մենք ապրում ենք չանդրադառնալով։ Եվ այս շարժումը հենց դրա մասին է, ինչպես ասացին, ստի, ատելության, թշնամության վերացման մասին, պատերազմի սպառնալիքի վերացման մասին, իրական խաղաղություն, երկարատև, արժանապատիվ, պատվով խաղաղություն ունենալու մասին։ Այդ խաղաղության ասեն ճանապարհը որն է, մարդիկ հարցնում են մեզ, որն է, հարելեն դեպս այն չէ, ինչ որ հիմա տեղի ունենում է, դա պատերազմի ճանապարհ։ Երբ դու ոչ բանակցություններ ունես, ոչ զորքդ ես ամրացնում, ոչ սահմաններդ ես ամրապնդում, եռակի, քառակի, տասնակի անգամ, ոչ 24 ժամ աշխատում ես, այդ աշխատանքի պրոցեսի մեջ հեծանիվ ես քշում, զբաղվում ես ցանցերով, չգիտեմ, բասկետբոլի գնդակներով, այս բաներով ես զբաղված, եւ երկիրը գտնվում է արդեն իսկ քո ձեռքով բերած աշխարհ քաղաքական հազարավոր խնդիրների մեջ, շահերի բախման մեջ, վաղը չգիտեք ենք Սյունիքում ինչ ընդունում, ոչ ոք չգիտի դրա մասին։ Եվ այս ամենի մեջ ես գտնվում դու, ինչ խաղաղություն, ինչ խաղաղություն բերելու մասին, դա պատերազմ է, ոչ թե խաղաղություն, անընդհատ թույլ տալով, որպեսզի քո թշնամին անընդհատ պարտադրանքներ առաջացնի քեզ, և եթե որևէ մի կետում փորձես ինչ-որ կերպով ընդդիմանալ, շեղվել և այլն, սպառնալիքը պատերազմ։ Հիմա պատերազմը ո՞վ է բերում։
Պատերազմը բերում են այն մարդիկ, այն մարդը, որը ուղղակի ունի ոչ բանակցություն, ոչ խոսակցություն ունի մեծ իմաստով աշխարհի հետ, ոչ խոսակցություն ունի թշնամու հետ, որովհետև նրա համար խոսակցությունները վերջացել են, միայն հարկադրանք ու պարտադրանքն է ճշմարտություն, և ոչ մի խոսակցություն ունի սեփական ժողովրդի հետ։ Մեզից ո՞վ է խոսում, ո՞վ է մեզ ինչ-որ բան ասում, ո՞վ է մեզ փաստաթղթեր ցույց տալիս խոստումներից հրապարակի վրա։ Դուք տեսած կա՞ք այդպիսի բան։ Ձեզ հետ խորհրդակցություն կա, դահլիճային հանդիպում կա, երկրի համար ճակատագրական քայլեր կատարելու մեջ որևէ ձևով տեղեկություն դուք ունե՞ք, մանրամասներ գիտեք, դուք կիրառեցիք ոսկեպարծիք, որոնց գլխին է ջարդվում ամեն ինչ, մինչև վերջի վայրկյանը չգիտեն ժողովուրդ։ Սև մկեցված ապակիներով առած պետ համարանիշների մեքենայով ներխուժած տարած մարդկանց բնական պահանջով ասելով, որ ուղղակի տեսնենք ով են այս մարդիկ, թույլ չտրվեց, ո՞ւր մնաց մեզ այդ փաստաթուղթ, քննարկում, կետեր, ամեն ինչ տեղի ունի մտի մեջ, ամեն ինչ տեղի ունի սրտի մեջ, և մենք կոչված ենք այդ սուտը կտրելու մեր երկրից, ամենամեծ գործն է դա, սուտը կտրելու։ Անցյալ օրը Սուրբաննայի բարքում Երևանում հստակ կերպով ասում եմ, թե շարժման նկարագիրը կամ այս շարժման էությունը բնույթն ինչ է, առաջինը, ամենաառաջինը, այս շարժումը ծագել է հոգևոր աղբյուրով, բարոյական աղբյուրով, դրա համար է շատ քաղաքական մարդիկ, գործիչներ չեն հասկանում ինչ է սա, չեն հասկանում, որովհետև այստեղ ոչ շահեր կա, ոչ մի բան չկա, բացարձակ, ինչպես ասել եմ, անգույն գունավոր բոլոր գույներով է սա, մեր կյանքի մասին է սա, խորքերի մասին է սա, գաղափարների մասին է շարժումը, այդ գաղափարները կյանք դարձնելու մասին է շարժումը, ով չի ուզում որպեսի ապրի հաշտության մեջ, ով չի ուզում որպեսի ապրի ճշմարտության մեջ, ով չի ուզում, որ թշնամությունը հեռացած լինի իր տնից, ատելություն չունենա, ով չի ուզում, ով է ուզում անընդհատ խաբված լինել, սթված լինել, ամեն քայլին, սկսած գործից, փողոցից մինչև ամենաբարձրը։ Եվ այս շարժումը դրա մասին է, շատ պարզ է, շատ պարզ, ոգևոր բարոյական իր աղբյուրով էությունը այդպիսին է, ոչ ռազմական, ոչ քաղաքական, ոչ սոցիալական, ոչ տնտեսական, ոչ մի հաջողություն չի ունենա մեր երկիրը, եթե չունեցավ ոգևոր ամրապնդում բարոյական հիմք, չի ունենա, անընդհատ մենք դեգերելու ենք, անընդհատ մոլորվածի պես, ինչպես ասում են, գլուխը կտրած հավի պես թափառելու ենք, բայց չենք ունենալու ոչ մի բան, չենք ունենալու այն մեր երազների, մեր ձգտումների, իղձերի պետությունը, որը եղել է մեր հայրենի տեսիքը, չենք ունենա, եթե չեղավ է հոգևոր բարոյական հիմքը։ Եվ այլ շարժումը հենց այդպիսին է, ինչ շատ է փորձել դուրս անել այդ ճանապարհից, մեկը ես էլ դուրս եմ եկել, թե խոսքի տիրույթում, թե վարքի տիրույթում, թե արձագանքների տիրույթում, թե գաղափարների, որոնք չգաղափարներ ունեն այդ տիրույթում, փորձել մտցնել այդ դաշտը և ինձ է դարձել դրանց գերի, այո ես էլ գնացել եմ երբեմն այդ քայլերը, գնացել եմ, փողոցում գտնվելով, հրապարակում գտնվելով, ոչ մի ձևով այսպես ասած չեմ փորձել ինձ ինձ երբ պարը, հիմա ընկել եմ դրա մեջ, թե չեմ ընկել, դա ուրիշ արած, բայց որ գնացել եմ մի փոքր դուրս գալով, և հետո անդրադարձել եմ, որ չէ, մեր կրիվը սրա մասին չի, այս բոլորը լավ են, բայց ինձ չեն, մերը չեն, մեր միակ թիրախը իրերությունը է շարժման արտահայտող, միակ թիրախը չարիքի վերածնելն է, չարիքը, որը մարմնավոր տեսքով այս օր նստած է մեր կյանքի ջուր տվող աղբյուրի վրա, որից մենք ցամաքել ենք, չորանում ենք, և դրա համար էլ չենք հասկանում ո՞նց ենք իրար հետ հարաբերվում, չենք հասկանում, թե իրար ո՞նց կարելի է ջերմությամբ խոսել, այո ժողովուրդ, դա վերացական բան չի, կոնկրետ շոշափելի է տեսքով,
հասցեով կոնկրետ եւ իմ ամենիքի դա է առաջին հերթին։ Իսկ ովքեր որ այդ ամենիքի ճանապարհի մեջ միասին են, ուրեմն իրեն թողի մնա, թե ինչ ահռելի մեծ կրկի մեջ են մտնելու եւ մտել։ Սա սովորական քաղաքական գործընթաց չի եւ ես թույլ չեմ տալու որ այդպեսին լինի։ Մենք ծախում ենք գլխի վայր, ամբողջությամբ ծախում ենք։ Կծախում ենք թե մեզ, թե մեր ավելիքները եւ թե մեր գալիքը։ Ուղղակի ծախում ենք։ Երկրորդը, ինչպես ասում եմ, ես անընդհատ նշում եմ։ Թող քաղաքական վերլուծություն անեն մարդիկ, ասեն գրքերում չկա գրված հրա մասին, մի կբանաս, նշանակություն չունի։ Իր նկարագրով սա ազգային ազատագրական է։ Ազգային ազատագրական վերականգնելու մեր կերպարը, տիպը, նկարագիրը, այն քաղցը, առուշ, այն մեծ, մեծ հոգու զգացումը մեր ազգի պատկերի, որի մասին մեր հայրերն ասում են իմաստնավորի Մովսես Խորենացին, վերագույնը հյուսիսական ազգերի մեջ։ Այս բառը, այն երիտասարդական, այս արտահայտությունը, այն երիտասարդական շրջանից ինձ մղող է եղել, որ ես ես ինչ ազգի զավակին եմ, որի դեռ ընկերոջ դառնում ասում վեհագույն եմ։ Աշուշ ես մարդկանց համար անհասկանալի են այդ տեսակ բաները։ Եվ դրա համար էլ հասել են ճղճղության այս աստիճանին, դրա համար էլ հասել են որոնելու, թե որտեղ ես կարող ենք ինչ փարցնել մեր կյանքում, դրա համար էլ հասել ենք նրան, որ մեր պաշտոն ստանալու ձգտումը, ցանկությունը էլ ավելի մեծ է, քան պահով ապրելու ցանկությունը։ Որովհետև այդ պաշտոնի մեջ մենք տեսել ենք գումար, փող, հնարավորություն, ճնշել մարդկանց, ինչ որ ձևով ներկայանալ, տեսել ենք մեքենա, դուռ, ինչ իմանալ, պիջակ հագցնել, լիքը բաներ ենք տեսել։ Եվ դա ավելի են գնահատել, քան մեր պատիվը, քան ճշմարտությունը, քան արդարությունը։ Մեր նկարագիրը այդպիսին չէ։ Իզում մի տարեք անցրեք այդպես, եւ առաջին խոսքից մեջ ասել եմ, մեր սովորական իրավիճակում չեն կարում ժողովուրդ, հետեւաբար իրավունք չունենք սովորական լինելու։ Մեր նկարագրի վերադարձ պետք է ունենանք, ինչ են պահանջի դա, աշխարհը չուզենա պետք ունենանք։ Եվ դրա համարում ասում, ազգային ազատագրականը մեր նկարագիրը վերականգնելու և ազատագրվելու այս չարիքից, ազատագրվելու այդ մեղքից, այդ կապանքներից, ինքնամաքրվելու ճանապարհ մտնել։ Ի վերջո, մեր կյանքից անբացակայ է մեղքը, մեզ հետը միշտ փոքր հարաբերություններից միջև ամենամեծը։ Սխալ մի հասկացեք, ես խարոզիչ չեմ եկել այստեղ, բայց սա է մեր հասարակական կյանքի բնույթն ու նկարագիրը, սա է։ Խուսափել չկա դրանից, դեղերը այդտեղ են, բանալիները այդտեղ են, բանաձևերն են այդտեղ։ Առանց դեղ ընդունելու առողջություն չես ունենա, որքան ուզում ես գեղեցիկ հագուստներ արգին, ներսը հտածա լինելու, չի աշխատել ոչ ոք, բայց հագուստները մի գուցե գեղեցիկ լինում, մի քիչ փայլում։ Եվ այո, ազատագրականը դժբախտաբար սեփական երկրում, սեփական այսպես կոչված իշխանությունից դժբախտաբար շատ ցավալի բան ասեմ, շատ ցավալի։ Մենք այնպեսի չպիտի լինեինք, հակառակը պիտի լիներ, հակառակը, քանի որ չորս կողմից հայացները հառած են մեզ վրա, մեր կյանքի և գոյության վրա, մենք դեռ ներսում ինչ կազատագրություն պիտի անենք, բայց կոչված ենք անելու, որ դրսի մարտահրավերները կարողանան ոչ միայն դիմակայել, այլ նաև դարձնել մեզ համար հնարավորություններ, մեծ հնարավորություններ մեր կյանքը զարգացնելու համար։ Ժողովուրդ ջան, այո, ինչքան որ դժվար է մեր ժամանակ այսօր, ինչքան որ դուք կգնահատեք կամ մենք կգնահատենք որպես քայքայված իրականություն, եւ այդպես է քայքայված հարաբերությունների, քայքայված ինստիտուտների, քայքայված պետական ապարատի գործողությունների, գործելու, որ մի ոլորտ ուզում եք վերցրեք մեր կյանքին,
Kaykayված, ամբողջության մեջ կայքայված, որքան էլ այդպիսին է մեր կյանքը, այդ ու հանդերս դա մեծ հնարավորություն է մեզ համար, որ ես ազատագրումից հետո մենք է տառապանքը շալակած ու տեսած լինելով, մեծ թափով 72 ժամ աշխատելով, մեր կյանքը դարձնել ուղղակի բերելքի կյանք, մենք հնարավորությունը ունենք, շատ ունենք հնարավորությունը, անչափելի ունենք հնարավորություն, ով ասում է չունենք սուտ ախոսում, խաբում է մեզ, խաբում է ուղղակի, ներսում էլ ունենք, դրսում էլ ունենք, բարեկամ պետություններով էլ ունենք, ամեն ինչով ունենք, ինչ է պակաս մեզ, ինչն է պակաս մեզ, չկա նման բան, ոչ մի պակաս բան չկա, պակաս մենակ մեր միտքն է, մեր հոգին է, մեր սիրտն է, որ անընդհատ թունավորում են, որ մենք չկարողանանք վերականգնել, չկարողանանք մեջ կունկել, ողնաշաշուկել, մեր ճակատը մաթուկ պահել, որպեսզի նաև և հատկապես մեր տղաներին ու շիրիններին այցելելով ամոթ չունենանք իրենց աչքերի մեջ նայելու, որ դա տեղի չունենանք։ Եվ մենք է դարում են գործիք, հավատացեք, մենք են փոխանցում են թույնի իրար, առանց չար տրամադրություն ունենալու, կարծում եմ թե բարելի բան են տանում, բայց փոխանցում են իրար, դե չեն կարող, դե թույն են, ով է ասում, որ թույն են, որտեղ ես գիտեք, որ թույն են, եվ ինչու չգիտեք, որ ուժեղ են, եվ ինչու չգիտեք, որ կարող են, մի արդյով ասում են, դե սա իրականությունն է, ինձ ասում են, իրականությունն է, սա խոսափել չկա, ես ասում եմ, ոչ, իրականությունը այնքանով, որքանով դուք եք ստեղծում այդ իրականությունը, այդ իրականությունը չի, որ ձեզ ստեղծում, այլ դուք եք ստեղծում, իրականությունը դա է իրականում, քո ստեղծած իրականությունն է իրականությունը, ոչ թե վերացական մի բանը, որի մեջ դու ապրում ես, չկա նման բան, եւ մենք ենք լինելու մեր իրականությունը կերտողը, եւ լավի, եւ վատի։ Երորդը, այս շարժումը, ինչպես ասացի, երրորդ կետով, այո քաղաքական լուծումները պահանջում, քաղաքական լուծումները պահանջում, միանշանակ պահանջում, այդ բանալին լինելու այնտեղ, այդ վերջին կտորը, պստիկ բաղադրիչ է, որովհետև ինչպես նշել են, սա իշխանապողությունից ավելի է, սա արժեքների փոփոխությունը, մարդու փոփոխության մասին է, հանրային ընկալման փոփոխության մասին է, ազգի նկարագրի փոփոխության մասին է, որտեղ ստիպված ամեն իշխանություն կգա ենթարկվելու այդ արժեքներին, ոչ թե ենթարկեցնելու և թելադրելու այն ինչ ուզում է, այսպիսի երկիր մենք պիտի կառուցենք, այսպիսի մտածողությամբ ժողովուրդ պիտի դառնանք, հնարավորությունը մեր ձեռքերումը, բոլոր իմաստներով մեր ձեռքերումը, ուրիշ դեր չի, Մովսես Մարգարեին ասում է Տեր Աստված, 7 սալերի ծովերի ձեռքով մի պտրիր այնտեղ, քո ձեռքերի մեջ է ամեն ինչ, քեզ մոտ է ամեն ինչ, ուրիշ դեր մի մանալի։ Եվ մենք է նույնը, նայում եմ, անընդհատ ես ինձ հարց եմ տալիս, նայում եմ մարդած, թե դրսում լինեն, թե ներսում լինեն, մարդիկ մտքով, ինտելեկտով, սրտով, նվիրումով, կարողություններով, հնարավորություններով, ներքին հոգևոր մեծ ապրումներով, հայրենիք ունեցող մարդիկ, առանձին, լեցում, հիմա հենց ես մեր մեջ, մենք, ու միշտ հարց եմ տալիս, ասում իտեց տանը կա, բա ինչ չի մենք ես նա խերճավում, բա ինչ են մենք ես սկի մենք ես մենք, եթե մենք էտ կան ունենք, մենք ենք կա, մենք, բա մենք կյանք ինչի ես ես թշվար, ինչ եմ բոլորված, որովհետև պետությունը նկարագիր և օրակարգիչ ունի, իսկ մենք ասում ենք, որ մենք պետք է նպատակ և օրակարգ սահմանենք մեր պետության համար, որպեսզի և սոցիալական արդարության
հիմքերն ու սկզբունքները չխախտվեն։ Ինչպես Նժդեհը ասում էր եւ երեք խոստումը այդ խոսքերն են եկել անընդհատի միտքը, որ հաղթանակած ուժեղ պետության մեջ իր հայրենիքի զավակները պետք է օրենքի եւ մահվան առջեւ հավասար լինեն, ուրիշ ձեւ չեն կարող լինել, կպայքի մեր երկիրը արդեն իսկ։ Երկին ունենա նպատակ, որակարգ, ինչքան էլ դժվար լինի, ինչքան էլ բարձր լինի այդ նշաձողը սահմանված, պետք է ունենա, որպեսզի նաև այդ քաղաքացիները գնահատված լինեն, այդ քաղաքացիները իմանան, որ իրենք պաշտպանված են, երաշխիք ունեն ապրելու, արարելու և գործելու, ոչ թե ամեն մեկը սեփական նախաձեռնությամբ ինչ-որ բան դասավորվելու հետ։ Պետք է այս երկու մարդկանց պաշտոն առաջարկես, իրենք չուզենան, ոչ թե որովհետև աշխատավարձը ցածրը, այլ որովհետև այդ մեծ, այդ ամբողջ բեռից մարդիկ սարսափեն, ասեն, որ ես ինչպես պիտի տանեմ սա, և ոչ թե հակառակը, մի հատ կրպակի համար իրեն միս ուտեմ, որ ո՞ր մեկն է լինեմ այդ կրպակի վաճառողը։ Մեկին, մեր թեթև պաշտոնի մասին խոսեց, տեսեք քանի հոգի ծանոթ է այդում շուրջը, ինչ միջոցներով հասնեն դրան, պետական պաշտոնների մասին եմ ասում։ Սա ոնց կարող մարդ մտածի, որ պետության մեջ պատասխանատվությունը ստանձնելու մարդկանց կյանքերի համար, երբ րոպե որ մտածի խելագարվի, իսկապես դադար կամ մտքին մտածի, որևէ պաշտոն, որևէ, հասկանում մարդկանց կյանքն է այնտեղ, պետության ամբողջ կառուցվածքը, զարգացումը, դու մարդ առանց, այո, ինչքան էլ ունես կարողությունը, բայց մի պատ դադար դիտաս, մտածել, որ դա որ չկարողացա, զատողեց, քանի կյանքի պատասխանատու ես լինելու, եւ ոչ միայն այդ պահին, այլ այդ գալիքի համար, այդ ընթացքը ոնց է մեզ զախողելու կամ հաջողելու, Աստված կա, որ այդպես լինի միշտ, բայց հոգեբանություն է սա, եւ վրա դիրել ուրիշ բանն ասում լավ գործ ունի, ասենք ինչ ասում, հետ բան ասենք, ասենք աղբահանության բաժնի բարիշում ասում, շատ լավ գործ ունի, ընտի գործ ունի, լավ գործ ունի, թե լավ գործ ունի, գործը ինչ ունի, չէ մի ասա բարձը, ատանջներից լավ չեն չզմես, ուրեմն, ինչու եմ սա ասում, ժողովուրդ, արդ ծիծաղում եմ ունի, բայց այդպես է, ասում են լավ գործի են ընդունել, ինքը լավ գործ ունի, ինչն է դա լավ գործ, 24 ժամ պետք է տառապես, այդ աղբը մաքրես, հնարավորությունը միջոցները, հիմա եկա կախքի վրա, չէ, տեղ են կանք, հնարավորությունը միջոցները ստեղծես, գիշերը մի հատ շիշ տեսնելուց սիրտը կտոր-կտոր լինի, այդ մի արդով ասում եմ մեր երկիրը, թեման եկավ է տեղ, բայց ասեմ, մեր երկիրը դարձել է թռչող տոպրակների երկիր, թռչող սավառնող տոպրակներ, մենակ այդպես սավառնող գորկան են հեքիաթների մեջ, հիմա այդ մարդը, որ ստանձնել է լավ գործը, գիշեր պիտի չքնի, տառապի ոչ ընտանիք տեսնի, ոչ կին, ոչ երեխա, ոչ մի բան, հակառակն է, հակառակն է, պետական միջոցները օգտագործել սեփական կարիքները բավարարելու համար, հազարի բաներ ամեն, որոնք քեզ չի վերաբերում, մեծ կորտեժներով գնալ, սեփական ինչ-որ մի տեղ, ասենք գնալ ինչ-որ տեղ խմել, որ մեր երկրում պատահում, ասենք Երևանից դուրս է գալիս, գնում է Իջևան խմել, օրինակ, ո՞ւմ հաշվում, ինչու՞, հիմա խնդիրը ես ինչու եմ դա ասում, ինչու եք այստեղ ասում, որ այդպիսին պիտի լինի մեր կյանքը, մեր ամբողջ ներուժը ոչ թե փչացնելու, սպառելու,
այլ դարձնելու հնարավորություն բոլոր առումներով, նույնիսկ ես քայքայված իրականությունից բխած, բոլոր առումներով դարձնել հնարավորություն էր զարգացման ու կյանքի համար։ Չկա մի դեր, մի ձև, մի հնարավորություն, ժողովուրդ ջան, որ ավելան լինի իրագործել։ Գոյություն չունի մարդկային կյանքի մտքի առջև, որևէ անհնար, անհատկահարելի, որևէ խոչընդոտ չկա, չկա, ուղղակի չկա, մարդ պետք է ցանկանա, որ դա անի, ցանկանա և սիրտը ճիշտ ունի, ինչպես ավետարանն ասում է, ուր ձեր սիրտը այնտեղ ձեր կանձել է։ Եվ հետևաբար այս շարժման բում էություն, ինչպես ասացի, արժեքների փոփոխությունը։ Եվ այո, չարիքին հեռացնելը։ Ես ես քանի որ անընդհատ շեշտում եմ ու շեշտելու եմ, մեր երկիրը կառավարվում է չարիքի կողմից, Եվ իմ փողոց հրապարակ դուրս գալը պատահականություն չէ։ Աստված Մարգարեի միջոցով ասում, ում ուղարկեմ, ես հանձն եմ առել ասելու ինձ ուղարկի։ Եվ ուզում եմ, որ խնդրում եմ, որ յուրականչուր մարդ այդպես լսի, ինձ ուղարկես, ես եմ այդ գործիքը, միջոցը, կամուրջը, հնարավորությունը, ես եմ առանց ակնկալիքի, առանց սպասելիքների, առանց սիրվելու, հանձն առնելու բոլոր տեսակի դժվարություններ, բայց միայն մեկ նպատակի համար ու մեկ ցանկություն, որ ունենաս հայրենիք ու պատիվ, ուրիշ ոչ մի բան։ Եվ ասել եմ միշտ, կյանքի կներեք, եթե 100 անգամ ասում, 1000 անգամ եմ ասել։ Իմ ամբողջ ապրածի ցանկությունն այն է, որ ես երկրից աչքերս թաքելուց ազգամ որ օրտնված եմ գնում, ոչ թե նզոված։ Եվ երանի որ ամեն հայ մարդու հավատամք այդպես լինի, իր աչքերը փակելու են մի օր, ուզեմ, չուզեմ փակելու, թե բաց կլինի, թե փակ, կարևոր չի, բայց փակելու են։ Մեր ներկայությունը ստեղ չի լինելու հավիտենապես, բայց մեր ներկայությունը կարող է լինել ամանների շարքում։ Եվ ես ուզում եմ իսկապես, անձնապես, պարզ ասում եմ, բաց սրտով եմ խոսել եմ ես մասին, ամբողջ ապրածդ կյանքը մի րոպե է, ընդամենը, ոչ ավել։ Եվ ես ուզում եմ, որ անձնապես ես կյանքից մեկնեմ, աչքերս թաքելուց ասեմ, շնորհակալ եմ քեզ Տեր, որ ես կյանքը տվել ես ինձ, ահավասիկ վերադարձնում եմ քեզ, օրհնված գնամ ես կյանքից։ Եվ դա տեղի կունենա միայն այս ճանապարհի մեջ, այսօր, 5 րոպե հետո, վաղը, երբ մենք միասին այն իր տվածը կարողանանք իսկապես վերադարձնել ես երկիրը ազատագրելով այդ չարիքից, ստի հորից, որը նստել է ուղղակի բոլոր շոշափուկներով ու բոլոր թեփուկներով պարուրել է մեր կյանքը։ Եվ այո, ժողովուրդ ջան, իմ հորդորն ու խնդրան, ես տեսել եմ ձեզանի շատերին հրապարակում, էլ փողոց բառը աշխատելուն չասի։ Այն ժամանակ է դա, իմի անցել եմ փողոցները, հրապարակներում եմ տեսել ձեզանի շատերին, շատերին տեսել եմ կալանքի տակ, ենթարկված կալանքի, ծեց ու ջարդի մեջ եմ տեսել։ Ապոլին զուտ այդ թվերով պաշտպանելու մարդկանց փողի և պաշտպանի այսպես կոչված մոլուցքը։ Այո, տեսել եմ շատերին, միասին են այս նամայն միջավայրը դիտվել են։ Իմ հորդորն ու խնդրանքն է ձեզ, մասնակցային պատասխանատվություն ունենք, ամեն մեկ ինչպես բոլոր տեղերում ասել եմ, այս շարժումը դարձնի իր անձնականը, ասի որ սա իմնը, ինչպես որ իմ տունն է իմնը, իմ ունեցվածքն է իմնը, իմ դպրոցն է իմնը, իմ կյանքը, իմ ծնողներն են իմնը, իմ զավակներն են իմնը, սա է նա իմնը, իմնը, ուրիշինը չի։ Այո, ինձ ընկերները մոտեցել են ես պայքարից առաջ, շարժումից առաջ,
Լիդիան եմ կնեղան ենք, ասե ասար շարժվում, թե պայքարը հասկանում։ Արվ է սրպազան պայքարից առաջ։ Շարժվում պայքարը։ Շատ լավ, է սրպազան պայքարից առաջ։ Ընկերներ են մոտեցել, ասում են, ինչ գործում ես, ինչ տապեր, սա քաղաքական է, սա նայ է, նայ, ասում չէ։ Դու կարող ենք ետ ես մասնակցել, մասնակցել, չէ կարող իմացել, սա իմը։ Մի հոգի կլինել, էլ իմը, 1000 հոգի կլինել, էլ իմը, 5000, 100000, 1 միլիոն, էլ իմը, ոչ տեխնոլոգիա ունեն, ոչ չգիտեմ ինչ ունեն, ոչ աճ ունեն, ոչ հոսանք ունեն, ոչ ձախ ունեն, ոչ գետի տակից դուրս եկող մարդիկ ունեն, ոչ էլ ականջ, ոչ էլ պոչ ու գլուխ, դրան բոլոր ճաշի մեջ են օգտագործում։ Չկա, սա իմն է։ Եվ հետևաբար, եթե ամեն մարդ ասի, որ սա իմն է, անձնականացված է, ոչ թե անձնական քինախնդրություն, այլ սեփականացված է, իմն է սա։ Չէ, իմն է, որը դառնում է մերը։ Այդ ինձ մերը, մերը ասելով մեկին է, և սկսել ենք իրար վրա դնել։ Այո, մերն է, որովհետև իմն է։ Այո, դա այդպես է։ Եվ հետո հետևաբար ժողովուրդ ջան, անձնականացնեմ, էլ ու բառն ասեմ, թե ինչ է սպասում ես, կամ ոմանց մտքերի մեջ որ ասում են, ես չեմ անդրադառնում դրան, որովհետև իմաց չեմ անդրադառնում, ինչ է նշանակում, եթե գործում ես, աշխատում ես, աշխատում ես, վերջ, էլ մնացած խոսքերը լսելի չեն։ Մարդիկ ասում են, որ հատուկ, հատուկ եմ ասում, շարժումը մարել է, մարումը կմարի, չգիտեմ ինչ կլինի, երկու ժամանակա պետք է, ինչ իմ ասեմ, հազար բաներ պետք է, պետք է, հա պետք է, պետք է արեք, ես եմ ասում, որ պետք է ինչ բանը, բայց ով որ ասում, պետք է, ինքն է թողանում, կամ չխոսի, ուղղակի մասնակիցներ, հեռավորությամբ բայց եթե կարծում որ է ճիշտ է պատկերը, թող լինի մասնակից։ Եվ որտեղ եք եկա, պետք այդ ձեզա, չէ՞։ Ուրեմն ասում եմ մարումը մարեց, փշրվեց, ծախովվեց, չգիտեմ ինչ էր ասում։ Մեր ինչից են ասում։ Մեր ինչից են, մեր այսպես ասում։ Բոլորը մերոնք են խոսում։ Բայց այս պայքարին կամ շարժմանը հավատացում է։ Ես էլ ասում, եթե դու մարել ես, ուրեմն շարժումն է մարել։ Հիմի դու որոշի, դու մարած ես, եթե չես, որտեղ ես ամարել, օդից, օդից ու չի ունենում, ինչ-որ վերացական մի բան չի, շոշափելի ես բոլորը մեր միջոցով, այս շարժումը ձեռք ունի, ոտք ունի, սիրտ ունի, աչք ունի, հոգ ունի, ճակատ ունի, ժպիտ ունի, լացել ունի, ցավ ունի, և այդ բոլորը մարդիկ են, եթե մարել են այդ մարդիկ, ուրեմն շարժումն են մարել, եթե ասում են չէ, մենք չենք մարել, ուրեմն դա էլ չի մարել, շատ պարզ է պատկերը, ու որոշումը մեր ձեռքում է, բայց ոչ միայն մարելու ու չմարելու մասին է մենք խոսքը, այլ այն էլ ավելի մեծանալու մասին է մենք խոսքը, մենք ստեղծել ենք մի հիմք, որը ինչ-որ ձևով մարդկանց կյանքի մեջ հույսի փոփոխության նշույլ է բերել, եթե մեծանալու է ամեն օր, ամեն առիթով, փողոցում է մեծանալու, մարդկանց է շփվելուց է մեծանալու, հավատացողների խոսքով է մեծանալու, բանակով է մեծանալու, այլ կերպով չի մեծանալու։ Եվ այո, մեծանալու է, եթե մեր այս այցելությունը սյունյած աշխարհ, հենց դրա առաջին այցելությունը, հենց այդ ճանապարհներից մեկն է, որ մեր ժողովրդի ոչ միայն ասի, թե ինչ է տեղ ունեցել, ինչքան բարդ է մեր երկրում եղած չեղածը, ոչ, այլ ասել, թե ինչ ենք անելու միասին, ինչպես ենք անելու միասին, հրավիրելու որպես այդ մասնակցային պատասխանատվությունը, անձնական սեփական դարձնելու պայքարը ստանձնելու, չվախենալու ոչ մի բան, ոչ գործ կորցնելուց, ոչ որևէ բան, վախեցեք մեկ բանից, պատիվ կորցնելուց, դրանից վախեցեք, ուրիշ բանից մի՛ վախեցեք, պետք չի որ վախենալ,
Ինչ ունենք, այն ոչ բանը չունենք գործելու փոքր։ Եվ այո, այս շարժումը, պայքարը, երբ ճյուղով են զարգանալու, կազմակերպչական իմաստով, ներառականության իմաստով, այստեղ շատ մարդիկ լինելու են պատասխանատուներ, ինչպես Մեղրից, ինչպես Ղապանից, ինչպես Գորիսից, ինչպես մեր մյուս մարզերից, որոնք գնալու են կայցելու։ Եվ ստանդնում որոշակի պատասխանատվություն դարձնելու համար այս շարժումը համաժողովրդական։ Համաժողովրդական։ Եվ դրա լավագույն օրինակը նաև մեր կուսակցությունների, հասարակական կազմակերպությունների առանց իրենց սեփական դրոշի ներգրավվածությունն է այս պայքարի մեջ։ Նորից եմ ասում, շատ դժվար է որևէ կուսակցության համար մի կողմ թողնել իր դրոշը։ Ինչու, որովհետև դա բնական է եւ պետք է որ լինի յուրաքանչյուրը իր դիմագից դրոշը շփվում։ Ի վերջո, այս մեր երկրում քաղաքական որևէ երկրում քաղաքական համակարգ կոչվածը ո՞նց է կառուցվում։ Այդ կուսակցությունների միջոցով։ Բայց մարդիկ հանձնեն ավել, թողնելու է դրոշի կող։ Այդ համաժողովրդային, համազգային, ոգևոր, բարոյական, ազգային, ազատագրական իր քաղաքական լուծումով ժամանակների մեջ այս յուրահատուկ շարժման մասնակից, պայքարի մասնակից լինելու։ Ժողովուրդ մեր արելիքով մենք լիքը բաներ ենք խառնել իրար։ Աշխարհում շատ սեղաններ, որոնց վրա մեր ճակատագիրը կիսվում էր անընդհատ, եւ մինչեւ հիմա էլ փորձ արում կիսելու։ Մի պատ դանակները կանգնել են։ Կանգնել են, եւ դուք եք դառել կանգնածները դանակում։ Այդ քարտերը դուք եք մոլորեցնում։ Խառնել իրար։ Ես չեմ չափազանց ոչ բան։ Հենց աշխարհի դրությունը դրա մասին է խոսում։ Չտեսնելու տալը, չէ՞։ Մի բան որտեղ էլ մենք ինչ ենք ասում։ Բանը դեռ մի դիր։ Չտեսնա, բայց գործածը գնում է դու մի դիր բանը դեռ։ Կապ չունի։ Դու մի դիր։ Եվ այո, դա նաև վկայում է դրոշները կուսակցական շատ հարգելի մի կողմ թողնելը եւ լծվելը այս համաժողովրդական պայքարին։ Եվ դառնա համաժողովրդական ամեն շեն, քաղաք, տուն պետք է զգան, որ 5 հոգի կլինեն, 5 հոգի թողնեն, 2 հոգի կլինեն, 2 հոգի թողնեն, կապ չունի, թվերը չեն որոշելու մեր կյանքը։ Այո, կարևոր են, կարևոր են, բայց չեն որոշելու։ Իսկապես, եւ դա լինելու է մեր պայքարի ամբողջ բովանդակությունը, լինելու է այդ ռազմավարությունը, լինելու է մեր գործողությունների պլանն ու ծրագիրը։ Եվ ես վստահ եմ, որ այդ փիլախները ճիշտ մեր գործերի կատարեցինք, մենք հասնելու ենք մեր երազած ճշմարտության հաղթանակին։ Ուրիշ ձև չունենք, այլ ընտրանք էլ չունենք, ժողովրդի։ Սա է իրականությունը։ Եվ այստեղ ես կամփոփեմ, մենք դուրս չենք տանի, երկար չենք խոսի, արդեն բավական երկարացրեցի։ Բայց ինձ երեսին գնահատակով արում անդրադառնա մեր բոլոր մասնակիցների, այստեղ մեր պատգամավորներն են, պարոն Տիգրան Աբրահամյանն է այստեղ, Տիկին Արման Գրիգորյանն է այստեղ, Ոսուեցի են, չեմ տեղանացնում, բայց այդպես է, մենք ինչու ունեմ մեղավոր։ Այո, պարոն Սարգսյանն է այսօր պատգամավորը։ Ես բոլորի շարժումի պարոն Գարդիկ Դանելյանն է այսօր։ Կավուշեցի են։ Ես արդյունք եմ ուզում նշել իրենց, որովհետև իրենք այս կամ այն ձևով մեր կյանքն են ներկայացնում եւ իրենց ձախողումը մեր բոլորը ձախողում են։ Հետևաբար այս օրերի համար նաև այստեղ մեր կյանքը այսպես 3-4 օրը կազմակերպելու նաև որոշակի իմաստով ուղիներ են գծել, ավա շատ կարևոր ներդրում ունենք։ Այստեղ են մեր դիվանագիտական երկար տարիների խորհրդի անդամները, պարոն Նիկողայս Պյասը, պարոն Ավետ Ալոնզը, Ձեզան Ձեզ։ Հիմա Սիսյանցիները դիմաց ասում Սիսյանցիները։ Միշտ է բացել։
մի շաբաթ առաջ եմ մնացել միջայց, ասեմ ձեզ։ Բայց պատվական ազգանունով, Սիսիանցի, բռնակոցի, չէ՞։ Գիտեք չէ՞, որ բրիտանացիները ծագել են բռնակոցիներից։ Թեզ կա, այդպիսի թեզ չէ, կարակ չեմ անում։ Բրետոնները, գրողները, writers, չէ, Շամշակինը կապ չունի, Շամշակինը ոչ մի հարթության մեջ չի ձևավորվել։ Ուրեմն, պարոն Վահագն Մելիքյանն է այստեղ, երկար համագիտական կառավարիչը։ Եվ իրենց նման տասնյակներ, ովքեր լծված են կյանքի, Տիկին Նաիրա Կարապետյանն է, իրենց է ժամանակ, նախկին պատրաստ։ Մեր ուսանողությունների ղեկավարներն են այստեղ կամ մասնակիցները, մեր պարոն Ժիրայր Սեփիլյանն է այստեղ, մեր տարբեր ուսանողությունների ներկայացուցիչները ուր են, հակտված աչքից լավ չտեսնի ձեզ, Բարգավաճ Հայաստանից էին ներկա, Ապրելու Երկինը ներկա, չէ, նրանք ներկա չեն։ Հայ Հեղափոխական Դաշնակցությունը ներկա, Տիգրան Ավրահամյանը ներկա, Հայաքվեի ժողովուրդը ներկա, Հարաբերականը ներկա, այստեղ է, մի խոստով, բոլորը ներկայ են, ինչպես ասաց էր, գույները մի կոմ թողած, բայց ոչ անգույն, բոլոր գույները, այնպես որ զորանակ ժողություն, Աստված օրհնի ձեզ, կազմակերպչական իմաստով առաջիկային այդ բոլոր խնդիրները գործադրման, դիխնդրեմ, որ իրար հերկ չտար կազմակերպչական աշխատանքների մեջ ներգրավելու առումով։ Հերկ չտար իրար, նեղաց եք, որ ձեզ չասեմ, ես իր հարում պետ կանել։ Կնեղանակ, չէ, ասմա գորջ, ինչ է գորջ, ասի կայլ, իհարկե կնեղանակ, շատ բարի, մեր ուզում նաև ներկայացնել, մեր պարոն Արան Ռոստովյանի և պարոն Գարիկ Գալեյանի, Գարիկ, որդիկերի կարիչ մեր պարոնակերությունը ասկանական, մեր հաշտովիչ և ուղիկարի հայրիկներին, ովքեր մեր հերոս նահատակները, ովքեր գիշեր ծերեք ես պայքարի բողի մեջ են։ Եվ ինչպես մեր մյուս տրանում համաչում, իսկապես համաչում, իրենք են իզնիս ներկում ենք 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 հիմա այդպես ակենք ենք, համաչում են, որ մենք թողել ենք իրենց անցնել ու առաջնակից, ես նաև հետ պայքարի մեջ ենք, ինչտեղ պատվանդանի վրա դրսից էլ արտասահմանից էլ ինքը մարդունում, շատ, քիչ առաջ մեր ազնիվ մայրիկին ասից, Մոսկվայից հատուկ եկել ես ուրանում, ինչ ովքեր կար ես, մեզ ծառայող երկրներից ուրիշ, ովքեր կար, հա, կեզ տեսեն եմ, սպասը ձերկը բարձած, միան դիմանան, ես պատահական չեմ ասում, բոլոր երկրները կոչված են ծառայելու մեր շահերին, եթե մենք ուզենանք, որ այդպես ինիտք ունենանք և այդպես ինիտք ունենանք, ըստեղ որև է առհամարական նվաստացնով հարց ու վերաբերություն ոչ թե հակավակը, այդպես թինին է մերին։ Եվ ըստեղա նաև մեր Վանկուվրից է եկեր ասել Սիսյան, Տիկին Կատարին է, բժիշկ է առողջապահության մասին է, բոլորին մեր սեր ու գնահատանքը ժողովուրդ ջան։
Աստված օրհնի ձեզ եւ հիշեր, ոգևոր Հայաստանը պետք է հաղթի թազա Հայաստանը, հիշեր։ Գնահատանքով անդրադառնանք սիրելի ժողովուրդ, մեկ վարկյանք։